Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ։ Լրատվական ռադիոն եք դուք լսում Երևանում եւ Արցախի հանրային ռադիոն եք դուք լսում Արցախում։ Մենք սկսում ենք միացում հաղորդաշարը։ Երևանից հաղորդումը ձեզ համար վարում է Դավիթ Խումարյանը, Ստեփանակերտից հաղորդումը ձեզ համար վարում է Արցախի հանրային ռադիոյի տնօրեն Տաթև Խաչատրյանը, Երևանյան տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի պատգամավոր Ասպրան Կրպեյանին։ Ասպրան, բարի եկեք մեր տաղավար։ Շնորհակալ եմ հյուրընկալության համար։ Եկեք ավելի լայն հարցերից սկսենք քննարկումը։ Հետո գանք ավելի նեղ այժմեական հարցերին։ Մենք սերնդակիցներ ենք, ես, դուք եւ Տաթևը։ Այստեղ այն հարցն է առաջանում, թե ոնց ստացվեց, որ մեր հայրերից ժառանգած երկիրը մենք չկարողացանք պահել ու կարծես թե չենք էլ կարողանում, այսինքն պրոցեսը դեռ չի կանգնել, մենք օր-օրի կորցնում ենք մեր պետությունը, մեր ժառանգությունը ու չենք կարում այդ գործընթացի դիմացը առնել, փակել։ Շատ խորհրդանշական է, որ հաղորդումը հենց միացում է կոչվում։ Հենց այդ տեղ էլ պիտի փնտրել պատճառը։ Հեռացանք այն ժառանգությունից և պատասխանատվություն չստանձնեցինք հավուր պատշաճով։ Պատշաճի պատասխանատվություն չստանձնեցինք այդ ժառանգության պահպանման, պաշտպանման ու հանուն այդ ժառանգության ամեն զոհողության պատրաստ լինելու պատրաստակամություն չունեցանք թերևս։ Միացումը ինձ համար լոկ բար չէ, մի քանի շերտում կարևոր նշանակություն ունի, ոչ միայն հայրենիքի շուրջ համախմբման խորհուրդ ունի, ինչը իր վառ դրսևորումն ունեցավ Արցախյան առաջին շարժման օրերին, այլ նաև մեր մաս-մաս եղած, բսկտված պատմական հայրենիքի վերամիավորման խորհուրդը, ինչը հենց ընկած էր Արցախյան շարժման հիմքում։ Բոլորը, ովքեր հստակ գիտակցում էին օրհասականությունը և գոյութենական կարևորությունը մեր պատմական հայրենիքի վերամիավորման, իրենք առաջամարտիկներն էին։ Այդ ժառանգությունը մեզ թողնողներն էին և իրենք գործով ապացուցեցին, ոչ թե լոզունգներով, ոչ թե խոսքերով։ Ինձ համար այս գործընթացը, որը հիմա է, որի մեկնարկը տրվեց 2.5 ամիս առաջ, շատ խորհրդանշական է նաև այն առումով, որ շատ ավելի լավ եմ հասկանում նրանց, ովքեր այս պայքարի բովով էին անցնում 88-ին, 90-ականների սկզբին։ Շատ նմանություններ եմ տեսնում, բայց միևնույն ժամանակ շատ տարբերություններ կան, շատ տարբերություններ։ Ես կուզեի, որ թեև շատ մեծ հավատ ունեմ, որ պիտի հաջողենք ու հաջողելու ենք, չգիտեմ ժամկետային առումով, երբ, միջոցների առումով, ինչպես, որովհետև ամեն վարկյան փոփոխվում է իրադրությունը և մենք մի բան կարող ենք այս պահին վստահաբար ասել, քանի դեռ ունենք վճռականությունը և քանի դեռ ունենք կամքը, միանշանակ հաջողել ենք։ Ասպրան, մի հարց աստեղ առաջանում, այսինքն ինչ ինձ համար անհասկանալի էր ձեր ասածից, ինչ նկատի ունեք հաջողելու ենք ասելով, այսինքն դա էլ պիտի բանաձևենք։ Ես օրինակ կարծում եմ, որ ձեր շարժման այս վիճակը նաև նրանից է, որ ամբիոնից հասարակությանը չի բանաձևվել հաջողություն հասկացությունը, այսինքն երբ մենք ասում ենք, որ մենք հաջողելու ենք կամ մենք չենք հաջողել, այդ որ հաջողելու ենք, ինչ ա տեղի ունենալու։ Ես կարող եմ խոսել իմ պատկերացման մասին։ Իմ պատկերացմամբ հաջողելը, ես դա այսպես շատ բնութագրական, դրան բնութագրական անվանում եմ տվել, դա հանուն հավերժական Հայաստանի պայքարում հաջողելն է։ Այս ճանապարհին, այս շարժման
նպատակներից մեկը այս կոլաբորացիոնիստների հանցախմբի հերացումը ընդամենը մեկ քայլն է։ Սա սկիզբն է, մեկնարկն է, բայց ոչ գերնպատակը։ Գերնպատակը ինձ համար, իմ գաղափարական ընկերների համար, ովքեր շատ անձնական մակարդակում են ընդունում այս պայքարի բովանդակությունը, և իրենք մենք զինվորագրվել ենք այս պայքարին, որովհետև մեծ պատասխանատվություն ունենք այդ ձեր նշած ժառանգության նկատմամբ, անձնական մակարդակում մեծ պատասխանատվություն ունենք, ինչը նաև ենթադրում է հավաքական պատասխանատվություն մեկս մյուսի նկատմամբ։ Եվ մեզ համար գեր նպատակ է, այո, մենք ուզում ենք հավերժական Հայաստան, մենք ուզում ենք հավերժական Հայաստան, որտեղ հայ մարդը արժանապատիվ, ոչ թե իր գոյությունն է քարշ տալիս, այլ արժանապատիվ արարում է։ Սա շատ կարևոր է։ Դու քո պատմական հայրենիքում, դու քո քեզ ծնած, քեզ կյանք տված միջավայրում դու պիտի արժանապատիվ արարես, ոչ թե քարշ տաս գոյությունդ, ոչ թե քարից հաց քամես, ոչ թե այսպես կքած, կորացած սպասես, որ որևէ մեկը քեզ համար քո ապագան պիտի սկուտեղի վրա բերի, ու այդ ապագան կլինի իրենց պատկերացրած ապագան, այլ ոչ թե քոնը։ Ես, դուք խոսում եք, ես մի ձայնագրություն հիշեցի տեսագրություն արխիվային, որտեղ, երբ Վազգեն Մանուկյանը, եթե ես չեմ սխալվում, պաշտպանության նախարար էր, ինքը զեկուցում էր ազգային ժողովին կամ միգուցե նույնիսկ այն ժամանակ Գերագույն խորհրդին։ Ես մի փոքր պատմեմ ինքը ինչ էր զեկուցում, որ հասկանայիք Հայաստանը ինչ վիճակում էր։ Ինքը զեկուցում էր, որ բանակում այլևս չկա սննդի և համազգեստի խնդիր, այդ վիճակում էր, բայց դրանից հետո այն ինչ ինքը ասում էր, ինչ շատ զարմացրեց, և ես դրա պակասն եմ տեսնում հիմա քաղաքական դիսկուրսում Հայաստանի Հանրապետության։ Այսինքն ամենածանր ժամանակահատվածում ինքը ասում էր, որ ես կարծում եմ, որ ոչ մեկի մոտ կասկած չկա, որ պատերազմից հետո մենք դառնալու ենք տարածաշրջանային գերտերություն, որովհետև այն մտավոր պոտենցիալը, որը որ Հայաստանը ունի, չունեն ոչ մի հարևաններ, ու մենք հաղթելու ենք բոլորին ռեգիոնում, նաև տնտեսական մտավոր և այլ դաշտերում, որովհետև այդ նավթբան դրանք ոչինչ են, մենք ունենք այդ մտավոր պոտենցիալը։ Այսինքն նույնիսկ այն ժամանակ, երբ բանակում կար սննդի և համազգեստի խնդիր, մարդիկ, որ դեպի ապագան ժամանակային սպեկտրը դրամաբանության լրիվ այլ էր։ Երբ ես այսօր եմ հետևում քաղաքական զարգացումներին, իմը այնպիսի տպավորություն է, որ ես մարդիկ չեն պատկերացնում, թե բոլորը, խոսքը գնում է և իշխանության, և ընդդիմության մասին, որ ես մարդիկ չեն պատկերացնում և չունեն պլանավորած, թե ինչ է լինելու, ասենք, հաջորդ շաբաթ։ Ունեք այդ, ոնց եք կարծում, կա տենց խնդիր, թե չէ։ Տեսեք, տեսլականի խնդիր միշտ կա, որով հատկապես վերջին շրջափուլում մեր պատմության այդ տեսլականի խնդիրը ակնհայտ է բոլորի համար։ Մենք հերացանք, այ նորից վերադառնալով 88-ի շարժմանը և մեր հայրերի պատվիրակած հայրենիքի գաղափարին, իրենք ունեին այդ տեսլականը, իրենց համար շատ հստակ էր, և իրենք գործով ի հեճուկս բոլորի և ամենքի ապացուցեցին, որ այդ տեսլականը կենսունակ տեսլական է։ Կապը ընդհատվեց մի ինչ-որ փուլում, տեսլականը կորցրինք։ Որտեղ ընդհատվեց էլի այդ կապը, այսինքն երբ ձախողեցինք ինձ համար ամենակարևոր ոլորտներից մեկը կրթության ոլորտը, ձախողեցինք տարբեր պատճառներով, օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով, ակունքում միշտ կրթված հասարակությունն է այդ գիտակցումը։ Ինձ միշտ ասում են, այ, սովետի տարիներին էին մեծացել, այո, սովետի տարիներին էին մեծացել շարժման առաջնորդները, բայց իրենք մեծացել էին ազգային արժեհամակարգ ունեցող ընտանիքներում, ովքեր ի հեճուկս սովետական հասարակարգի և ընդունված
արժեհամակարգի, ընտանիքներում այսպես փայփայելով սերնդեսերունդ փոխանցում էին ազգայինը։ Կապը ազգայինի հետ, կարևորությունը ինքնության արմատի հետ ու փորձում էին ամեն կերպ իրենց օրինակով սնել հաջորդ սերունդներին, հիշեցնելով, որ այն որ պահին, որ կորցնես ազգայինի հետ կապըդ, որ պահին, որ դադարեցնես սնվել այդ ազգային արմատից, քո գոյությունը պարզապես անիմաստ է դառնալու։ Այ մենք հենց այդ շրջափուլում էր, որ ըստիս կորցրինք տեսլականը։ Ինձ համար հիմա այս գործընթացը հենց դրանով է շատ կարևոր։ Մենք ամեն բան պիտի անենք մեր երիտասարդներին, նրանց, ովքեր պատասխանատվության բեռը պիտի իրենց ուսերին տանեն և արդեն իսկ տանում են մեր հայրենիքի և մեր պետականության, իրենց պիտի ամեն գնով կապենք սնուցող արմատին, ազգայինը սնուցող արմատին։ Սա ինձ համար գերնպատակ է։ Ես կարծում եմ, որ մեր անկախության սերնդի առաքելությունն է դա անելը։ Մեզնից միշտ սա ասում եմ, հաղթածին չեն կարող ստիպել ծնկել և ծնկեցնել հնարավոր չէ, որովհետև մեզնից չեն կարող խլել այդ հաղթանակի թե բերգրանքը, թե այդ հաղթանակը, մենք ուղնուծուծով այդ հաղթանակը կրում ենք մեր մեջ, մենք հաղթածների սերունդն ենք ու շատ դժվար է հաղթածից ստանալ կամ հաղթածին պարտադրել պարտություն ու մի բան էլ ասել այդ պարտության պիտի հպարտանաս։ Հիմա իմ մտահոգությունը մեր սերունդներին, ովքեր ցավոք հաղթանակից հետո արդեն պարտության ականատեսը եղան և չհասցրին լինել հաղթանակի կրողը, որովհետև ժամանակն էր այդպիսին, մենք պիտի փոխանցենք այդ հաղթանակի կարևորության խորուրդը, հաղթած լինելու կարևորության խորուրդը, և նաև այդ հաղթանակը դարձնենք իրենցը, քանի դեռ իրենք իրենց հաղթանակները չեն կերտել, որովհետև իրենց ապագա հաղթանակների հիմքում հենց այդ ժառանգաբար ստացած հաղթանակի խորուրդն է լինելու։ Տաթև, թույլ տվեք գործընկերոջս հարցերից ծաղկակաղանեմ։ Դավիթը նշեց, որ շարժման խնդիրներից մեկն է հենց այն էր, որ ի սկզբանե նպատակ չդրվեց ու չներկայացվեց հասարակությանը, որ իշխանապողությունից հետո ինչ արվել ու գործնական կայլեր չներկայացվեց։ Դուք դա նշել եք, որ միացումը ձեզ համար լոգ բար չէ, դուք դրանով ապրում եք, այ միացման գաղափար կյանքի կոչելու համար գործնական ինչ քայլ է պետք է անենք։ Հասկացա, որ պետք է ազգային գաղափարակոստյում սերմանենք հասարակության մեջ, հասկացա, որ հասարակության հոգեբանության հետ պետք է աշխատենք, բայց եթե խոսենք գործնական քայլերից, ինչ ենք անում ենք։ Այստեղ շատ մի կարևոր մարտահրավեր ունենք, որը օր առաջ, վարկյան առաջ պիտի հաղթարենք։ Մենք հիմա պարակտված, հետևողականորեն պարակտված հասարակության հետ գործ ունենք, և այդ պարակտումը առաջին խնդիրը, որը պիտի լինի ազգային ուժերի խնդիր, առաջին խնդիրը, որին պիտի լուծում տան ազգային ուժերը, դա պիտի այդ պարակտումը վերացնելը լինի։ Մենք առանց միասնականության, ես ձեզ ընդհատեմ, խնդրեմ, տեսեք, երբ մենք խոսում ենք պարակտումից, ես տղաս 8 տարեկան եմ, մենք հաճախ փողոցում քայլում ենք և ձեր շարժումը ցենց գնում է քաղաքով, կենտրոնին, ու գոռում է, ով մեզ հետ չի, Նիկոլա, կամ նմանատիպ ինչ-որ բաներ։ Հիմա իմ երեխեն ինձ հարց է տալ, ասում է, մենք ինչի չենք գնում հանրահավաք։ Ես չգիտեմ ինչ պատասխանեմ իրան։ Այ դուք ասացիք ձեր շարժումը, այ երբ ես շարժումը կդառնա մեր շարժումը, հավաքական հայ ազգի, հայ ժողովրդի, հայկական պետականության շարժում, այ սա նկատի ունեմ այդ պարակտման վերացումը։ Տեսեք, ես չեմ մտաբերում քայլերթերի ժամանակ
նման կոչեր, հնարավոր է հնչած լինեն հարթակից անհատների կողմից։ Ես ինքս եւ իմ գաղափարական ընկերները երբևէ նման կոչեր չեն հնչեցրել։ Ես կուզեմ, որ հանրությունը նման կոչերը ընկալի անհատական մակարդակում տվյալ անձի, տվյալ գործչի կողմից հնչեցված կարծիք։ Սա ամենայն պատասխանատվությամբ եմ ասում։ Ինձ համար նորից ավելի կարևոր բան, քան հայ ժողովրդի միասնականության վերականգնումն է, չկա, որովհետև առանց այդ միասնականության վերականգնման պարզապես անիմաստ է խոսել ապագայի մասին, անիմաստ է խոսել տեսլականի մասին, անիմաստ է խոսել հավերժական Հայաստանի մասին։ Մեզ հաղթեցին, մեզ կարողացան այս ճակատամարտում հաղթել, որովհետև կարողացան բաժանել, կարողացան հակառակ բևեռներում մեր արտաքին թշնամուց էլ ավելի թշնամի դարձնել իրար մեջ, ներսում, և բնական է, մեզ համար հստակ պիտի լիներ, որ մեր, ինչպես հայտնի խոսքն է, մեր հավաքական ուժի մեջ է, մեր հաղթանակների գրավականը մեր հավաքական ուժի մեջ է, մեր միասնականության մեջ է, սրանք լոկ խոսքեր չեն, սրանք գործով դարերի ընթացքում գործով ապացուցված ճշմարտություններ են։ Քանի դեռ մենք միասնական չենք ու քանի դեռ մենք չենք կարողացել մեր բոլոր տարաձայնությունները, դրանք լինեն քաղաքական, կուսակցական, խմբային, այլ տարատեսակ տարաձայնություններ, քանի դեռ դրանք չենք կարողացել մի կողմ դնել և համախմբել հայրենիքի հավերժականության, մեր պետականության շուրջ, մենք հաջողության չենք հասնի։ Բոլոր հարցերը, բոլոր տարաձայնությունները պիտի հստակ հայ մարդը հասկանա, դրանք պիտի ստորադասվեն, երբ նժարին դրված է պետականություն, հայրենիք։ Քանի որ ես ձեզ ընդհատեցի, գործընկերոջս հարցին պատասխանելուց, տեսեք, միացման մասին, երբ խոսում ենք, ես Տաթև քո թույլտվությամբ ես շարունակեմ քո հարցը։ Արցախի երկրորդ հանրաքվեից հետո ողջ հայկական քաղաքական էլիտան, թե ստեղ, թե Երևանում, թե Ստեփանակերտում երբեք չի խոսել միացումից։ Այդ մարդիկ, ովքեր որ կազմակերպված միասնական պապալել են միացումը, այսօր կան և ընդդիմությունում, և իշխանությունում, որովհետև հասկանալի է, որ հայոց համազգային շարժումից է ձևավորվել հայկական քաղաքական էլիտան, այն մարդիկ, ովքեր որ ազատության հրապարակում միացում գոռալով եկան իշխանության, հետո կրվեցին իրար մեջ, բաժանվեցին, չգիտեմ, բացեցին տարբեր կուսակցություններ, բայց իրանք միասնականորեն տապալել են մեր վերամիավորումը։ Արդյոք դուք կարծում եք, որ այսօր այդ մարդիկ մեզ տանելու են միացման։ Ես մի բան կարող եմ ասել, մեզ միացման տանողը մենք ենք։ Մեզ չպիտի տանել, մենք պիտի գնանք այդ միացմանը, մենք պիտի վճռական լինենք, նորից եմ կրկնում, ի հեճուկս աշխարհաքաղաքական տարբեր կենտրոնների, ի հեճուկս ներսում եղած տարատեսակ ապազգային միավորների, ի հեճուկս անգամ մեր թերահավատության շատ դեպքերում ինքներս մեր ուժերին հավատով չմոտենալու կամ բավարար հավատ չունենալու պարագայում, մենք պիտի հստակ հասկանանք, այլ տարբերակ չունենք, այլ տարբերակը մեր չգոյությունն է, այլ տարբերակը մեր այս տարածաշրջանում չլինելն է, որովհետև դա ուզում են թե արտաքին ուժերը, և դա ուզում են թե ներսում արտաքին ուժերի շահերը սպասարկողները։ Մեզ համար պիտի հստակ լինի, մենք, նորից եմ ասում, մի բան կա, որ պիտի հստակ ամրագրենք ու շարժվենք առաջ, դա վճռականությունը պիտի լինի, և պատրաստակամությունը, յուրաքանչյուրիս պատրաստակամությունը, ցանկացած զոհողության գնալու, հանուն մեր նպատակի։ Մնացյալը արդեն երկրորդական են, մնացյալը արդեն իրադարձային են, այսինքն երբ կհայտնվես այդ իրադրության մեջ, արդեն ըստ
ըստ իրավիճակի, իրավիճակի կարձագանքես, իսկ ըստ իրավիճակի արձագանքելու համար նորից պետք է ունենալ վճռականություն եւ պատրաստակամություն այդ զոհողությանը, թե անձնական մակարդակում, թե ներեցեք, թե անձնական մակարդակում, թե հավաքական մակարդակում։ Տաթև, թույլ տվեք ըստիս վճռականությունն ու միասնականությունը նորից գաղափարական ու հոգեբանական ասպեկտներից է։ Ասենք ձեր ներկայացրած նպատակին, շարժման գլխավոր նպատակին հասանք, իշխանապողություն տեղ ունեցավ, այնուհետև ինչ գործնական քայլեր են կան, խոսել եք նաև արտաքին ուժերի մասին, այ արտաքին ուժերի հետ կամ նրանց դեմ, ինչպես ենք մենք աշխատում, հարցը ավելի շատ գործնական մեր քայլերի մասին է։ Արտաքին ուժերի դեմ աշխատել պետք չի, արտաքին ուժերի ես հիմա չեմ բացի փակագծերը իմ պատկերացումների, բայց ոչ թե դեմ է պետք աշխատել, այլ պետք է աշխատել հանուն հայկական օրակարգի, թե այդ օրակարգի սպասարկման համար դու որ փուլում, որ ուժերի հետ, որ ինչ տեսակ զիջումների, համաձայնությունների, ինչ տեսակ փոխմբռնման կգաս, դա արդեն նորից իրադրությունը կորոշի։ Ինձ համար շատ կարևոր մի հանգամանք կա այստեղ, հայկական օրակարգի բացակայությունը։ Մենք հիմա գործ ունենք մի իրադրության, մի իրավիճակի հետ, երբ սեղանին չկա հայկական օրակարգ։ Բացի այն, որ Հայաստանի դեֆակտո իշխանությունները սպասարկում են թուրք-ադրբեջանական տանդեմի օրակարգը, որևէ կերպ հայկական օրակարգի անգամ նշույլ չկա սեղանին, գոնե ձևական ֆորմալ առումով։ Մենք անընդհատ լսում ենք թեզեր, որոնք ոչ թե հայկական պետականության շահից են բխում, այլ դրանք ակնհայտ թուրք-ադրբեջանական տանդեմի շահերն են սպասարկում։ Ինձ համար սա ամենակարևոր խնդիրն է, որը առաջին հերթին սրանց հեռացնելուց հետո պիտի ձևավորվի հայկական օրակարգը, ինչ է ուզում հայ մարդը, արժանապատիվ հայ մարդը, ինչպիսի հայրենիք է ուզում, և այստեղից արդեն բխեցնել արտաքին ուժերի հետ մեր հարաբերություններն ու մեր բանակցություններն ու մեր առհասարակ գործունեությունը։ Ներսում, ինչու եմ ես կարևորում անընդհատ խոսում, դուք ասում եք դա հոգեբանական է, դա գաղափարական է, մենք առանց այդ հոգեբանական ու գաղափարական աշխատանքի չենք կարողանալու որևէ կերպ հասնել այն հանգրվանին, որին նպատակադրվել ենք հասնել։ Մենք առանց այդ աշխատանքը, որովհետև նորից պիտի անդրադառնամ սրան, մենք տեղեկատվական ահաբեկչության ենթարկված հասարակության հետ գործ ունենք հիմա։ Մարդիկ, ովքեր ոչ միայն վերջին 4 տարիների ընթացքում, այլ տևական ժամանակ, տասնամյակներ ենթարկվել են այդ տեղեկատվական ահաբեկչությանը տարբեր մակարդակներում, մենք հիմա պիտի փորձենք բացել այդ թնջուկը, փորձենք մարդկանց վերադարձնել առողջ միջավայր, առողջ միջավայր, ազգային միջավայր, որտեղ իրենք նորից, այսպես պատկերավոր, պիտի նորից կապը հաստատեն այդ ինքնությունը սնող արմատի հետ։ Սա ամենադժվար աշխատանքն է, որը և ամենապատասխանատու աշխատանքն է։ Շատ հեշտ է դուրս գալ հարթակ, բարձրանալ հարթակ և հարթակից հնչեցնել գեղեցիկ լոզունգներ, գեղեցիկ ծրագրեր, փաթեթավորել դրանք ականջահաճո ձևակերպումներով ու ասել, այ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, եթե մեզ հնարավորություն տակ կամ մեզ աջակցեք, մենք ձեր կյանքը կդարձնենք շատ ավելի լավը, և կամ խոստանալ բաներ, որոնք պատկերացում էլ չունես, թե այս պահին ինչպես պիտի, ոնց պիտի արվի, բայց ամենակարևորը այս համախմբման հարթակ ստեղծելն է։ Ես այս վերջին 2.5 ամսվա շարժումը
որ ակում եմ որպես այդ հարթակի ձևավորման գործընթաց։ Ինձ համար շատ կարևոր էր հայ մարդուն վերադարձնել միասնականության միջավայր, որտեղ անկախ կուսակցական պատկանելությունից, անկախ տարբեր ժամանակներում քաղաքական տարբեր հայացքներից մարդիկ կարողանային իրար կողք կանգնել, մեկ լոզունգ ձայնարկել և կվերհիշեին այն միասնականությունը, որը մի ինչ-որ օր ունեցել էին։ Ասպրամ աստված վկա, ես չէի ուզում դրա մասին խոսեի, դուք բերեցիք խոսակցությունը դրան։ Մեկ լոզունգ էին գոռում այդ մարդիկ, բայց իմ տպավորությամբ մտքում տարբեր բաներ ունեին։ Համաձայն եք։ Չեմ կարող ասել բազմահազարանոց ավակների ժամանակ մարդիկ ինչ տարբեր մտքեր ունեին, բնականաբար հնարավոր է, որ տարբեր մտքեր ունեին, բայց տարբեր մտքեր, հանրահավաքին գալու տարբեր մոտիվացիաներ։ Բնական է, բնական է, նույն միշտ է այդպես եղել։ Այստեղ գիտեք, որ ինչն է կարևոր։ Կարևորը առաջնորդություն ստանձնածների և պատասխանատվություն ստանձնածների, որովհետև առաջնորդությունը առաջին հերթին պատասխանատվություն է ենթադրում պատկերացումը և ընկալումը իրավիճակի։ Շատ տարբեր մարդիկ տարբեր դրդապատճառներ կարող են ունենալ շարժմանը միանալու։ Ես դրան շատ նորմալ եմ վերաբերվում, նույնն էլ 88-ին է եղել։ 88-ին, երբ հայրս իր ընկերները, ովքեր առաջամարտիկներն էին ուսանողական շարժման, առաջնորդներն էին, իրենք էլ մի փուլում հասկացան, որ հրապարակում չի այլևս հարցը լուծվում։ Ազատության հրապարակը չի այն հարթակը, որտեղ պիտի միացման շուրջ դիսկուրսը ծավալվի, ընդհակառակը ոչ միայն դիսկուրս պետք չի այլևս ծավալել, պետք է գործով գնալ և ապացուցել ճշմարտացիությունը, այդ դիսկուրսի ճշմարտացիությունը պիտի ապացուցել։ Եվ այդպես էլ արեցին։ Մենք հիմա դրա համար ես և շատերը, ովքեր իրենց հետ ազատության հրապարակում էին, այդպես էլ չանցան հաջորդ փուլ, այդպես էլ մնացին հրապարակային լոզունգների և հրապարակային կոչերի տիրույթում, հետո էլ գրասենյակային գործունեությամբ շարունակեցին իրենց պայմանական նվիրումը հայրենիքին։ Հիմա ասել, որ այլ էր 88-ին և հիմա մարդիկ տարբեր դրդապատճառներ ունեն, կարծում եմ ազնիվ ու արդար չի լինի, հատկապես մեր կողմից, որովհետև մենք հստակ գիտենք, որ 88-ին էլ պատկերն այլ էր։ Մեր ժամանակ ավարտին է մոտենում, բայց պիտի գանք անհետաքրքիր ներքաղաքական հարցերին։ Պարլամենտ վերադառնալու եք, թե չէ, ասպրամ, ունեք որոշում։ Մեր ֆրակցիան հստակ որոշում ունի, որ ազգային ժողով վերադառնալու ենք միայն մեր օրակարգով։ Մեր օրակարգ ասելով նկատի ունենք Արցախի, Հայաստանի անվտանգային օրակարգը, և եթե անհրաժեշտություն լինի այդ օրակարգը սպասարկելու համար ֆիզիկապես գտնվել ազգային ժողովում, այնտեղ լինելու ենք, ինչպես արեցինք վերջին երկու այցերի ժամանակ։ Առայժմ այսքանը կարող եմ ասել այս հարցի շրջանակներում։ Ժամանակը ցույց կտա, թե ինչպես իրադարձությունները կզարգանան, բնականաբար շատ բան կարող է փոխվել։ Սիրելի ռադիո լսողներ, եթե Երևանում եք, շարունակեք լսել լրատվական ռադիոն, եթե Արցախում եք, շարունակեք լսել Արցախի հանրային ռադիոն, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, այսօր այսքանը։